Այո, մենք հիմա պիշման ենք եւ որից հետո ժամը 17:00 դատավորը կգա եւ կներկայացնի թե ինչ պատասխան են տալիս մեր փաստաբաները ներկայացրած ինքնաբացարկի, այսինքն մենք պահանջում ենք եւ ծնողներս եւ մեղադրող կողմը պահանջում ենք որ դատավոր Բիշարյանը ինքնաբացարկ հայտնի, որովհետեւ վստահություն չունենք իր նկատմամբ, ինչու որովհետեւ մակագրումը այդ դատավորին տեղի ունեցել ձեռքով եւ իրենց ներկայացրած փաստերով չի մնացել որևէ արձանագրություն, որով այբենական կարգի պահպանումը կփաստվի, հետեւաբար մենք ներկայացնում ենք ծնողներով, որ մենք նույնպես անվստահություն ենք հայտնում դատավորին եւ պահանջում ենք հարգանք դրսեւորել մեր վշտի նկատմամբ եւ նորից կատարել, այսինքն ինքնաբացարկ թող հայտնի այս դատավորը եւ նորից կատարվի դատավորի ընտրություն, առավել ևս որ սերվերները վերադարձվել են, այսինքն բանալիները վերադարձվել են եւ հիմա հնարավոր է այդ կարգը շատ ավելի ճշգրիտ կատարել էլեկտրոնային տարբերակով, հետեւաբար ավելի վստահելի կլինի դատավորի այս գործի հանձնումը։ Եթե հանկարծ մեր պահանջը չհարգվեց, մենք հավաքելու ենք բոլոր ծնողներին եւ ծնողներով թույլ չենք տալու, որ այս դատավարումը շարունակվի։ Քիչ հետո մենք նաեւ դիմում կներկայացնենք վերաքննիչ դատարանի նախագահին, չնայած ես անձամբ դատից հետո խնդրել եմ իրեն, որ հարգեն մեր կարծիքը, բայց ինչպես հասկանում եմ, կարծես թե չհարգվեց այդ կարծիքը, բայց ի վերջո սա այն դատավարությունը չէ, որ միայն օրենքի տարով պետք է առաջնորդվեն, չնայած օրենքի խախտումները բազմաթիվ են, ինչպես ամբողջ դատավարության ընթացքում պարզ դարձավ, սա այնպիսի գործ է, որտեղ ծնողների կարծիքը պետք է լինի բացարձակ ընդունելի, հարգված եւ բացի դրանից չմոռանանք, օրենքը մարդկանց համար է եւ օրենքը նախ եւ առաջ հենց ստեղծված է բարոյականությունը պաշտպանելու, ոչ թե ոտնահարելու այդ բարոյականությունը։ Եթե դյուզնիչ անգամ անվստահություն կա տվյալ դատավորի նկատմամբ առանց իր անձին վերագրելու որևէ բան, այնուամենայնիվ, քանի որ դատավորի ընտրության կարգը բացահայտ խախտումներով է տեղի ունեցել, մենք պահանջում ենք նորից կատարել ընտրություն, ընդ որում էլեկտրոնային տարբերակով միայն եւ միայն վստահելի դատավորին վստահել այս գործը։ Նիկիտոնյան, Կարեն Բիշարյանին անվստահություն հայտնելու հիմքը ո՞րն է, միայն դատավորի ընտրության մակագրման կարգի խախտումը, թե այլ հիմքեր կա։ Դե այդ դատավորի ընտրության կարգի խախտումը արդեն շատ մեծ հիմք է, բայց նաև ինչպես դատախազները անվանեցին ասեկոստեր կան դրա մասին, մենք գիտենք Հայաստանում ինչպես են կատարվում գործերի նշանակումները, առավել ևս ամենամեծ հիմքը մեզ համար Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն էր, ով ասաց տեսնեմ որ դատավորն է, որ իմ ասածը չպիտի լսի։ Այս պայմաններում, եթե Նիկոլ Փաշինյանի նման հայտարարությունից հետո առավել ևս դատավորի ընտրությունը կատարվում է ոչ թե էլեկտրոնային կարգով, այլ հատուկ բռնագրավում են սերվերները եւ կատարվում է ձեռագիր մակագրությամբ, ապա կներեք, մենք առնվազն պիտի հիմա լինենք, որ հավատանք, էլի։